Հարգելի 4 գյուղի բնակիչներ, Հաղթանակ թաղամասի բնակիչներ, տեսեք ձեր համայնքում բնակվող ավականու անդամ Արման Բարխուդարյանը, տեսեք ինչ է ասում, այսինքն այն ինչը որ դուք փոխանցել եք, ասում է ստում ենք, հետևաբար 4 գյուղի բնակիչներին է ասում, որ սուտ եք ասում, ոչ թե ինձ, հետևաբար ես փոխանցել եմ այդ ամենը բնակիչների, դուք ձեր բնակիչներին չեք հարգում, պարոն Բարխուդարյան, երկրորդը լսեք, ես սուստ լսել եմ ես ձեզ, ասեցիք սուտ եք ասում, ես դաժե ինձ համբերել եմ և զսպել եմ, հիմա լսեք, նախ սուտը դուք եք ասում, մեղմ ասած չեմ ասում, շատ կոշտ եմ ասում, ուղղակի հարգելով մնացած մեր քաղաքացիներին, տեսեք, այստեղ ասում եմ, տեղյակ է եղել նույնիսկ Նիկոլ Փաշինյանը 20 թվականին, սա ապացույց, եթե խնդրում եմ մոտեցրեք մի հատ, Նիկոլ Փաշինյանի անձնական նամակ է գրվել 4 գյուղից, պատասխանել են, այսինքն տեղեկացված է եղել այդ դպրոցի մասին Նիկոլ Փաշինյանը, որի պատասխանել է Սիրուշ Օհանյանը վարչապետի աշխատակազմից քաղաքացուն, այդ դպրոցի մասնաշենքերը նկարված է եղել, հետևաբար, լսեք, պարոն Բարխուդարյան, 4 գյուղից որ խոսում եք, նախ դուք հարգանք ունենայիք 4 գյուղի բնակիչների նկատմամբ Հաղթանակ թաղամասի, երբ որ բողոքի ակցիա էին իրականացնում, փողոց էին փակել ձեր բնակիչները, դուք դաժե նույնիսկ չկարողացաք գնալ իրենց կողքը կանգնեք եւ իրենց շահերը պաշտպանեք, չեկաք այնտեղ, ես այնտեղ եմ եղել, ձեզ եւ մյուս բնակիչներին բարձր պաշտոնյաներ կան, ոչ մեկ ԿՊ-ից չի եկել այդ բնակիչների կողմը, բայց ընտրություններին ճիշտ եք ասում, որ շատ քվե եք ստացել, Հաղթանակ թաղամասի բնակիչները ասում են, որ էլ ձեզ չեն ընտրելու, որովհետև իրենց խաբել եք, խոստացել էիք, մարդիկ ընտրել են, հետևաբար խաբել եք, ընտրություններին կտեսնեք Հաղթանակ թաղամասի բնակիչների ձայնը դուք, դա մեկ, դա տեսեք այդ սուտ խոսելու մանյան, նախ ԿՊ-ն ունի, սուտ խոսելուց ով խոսի, չխոսի քաղաքացիական պայմանագիրը իրավունք չունի խոսել, ես երբևէ սուտ չեմ խոսել, դա իգիտություն ընդունեք, Արայք Հարությունյանը նույնպես տեղյակ է եղել, և 4 գյուղի բնակիչների հետ կապված այդ հարցից, բայց ոչ մի լուծում չեն տվել, փաստաթղթեր եք հրապարակես, ես մի 2 փաստաթուղթ էիք հրապարակել ձեր էջում, մի 2 հոգի լայքեր էր ԿՊ-ից, պարոն Գալջյանն էր առաջի լայք հողնել, տես գիտեիք թե տես լուրջ գիտական աշխատանք եք կատարել, բա այնտեղի անվտանգության հարցը, ինչի չեք լուծել, խորհրդի անդամ եք այդ նույն դպրոցի, ինչի երեխաներով մտել եք այդ դպրոցի, երկրորդ մասնաշենք կա, այն մյուս մասնաշենքը, որը փոքրերի համար է, բաց է այդ շենքը ու այդ շենքը վտանգ է ներկայացնում երեխաների կյանքի համար, գնացեք, դուք տեսել եք, ամեն օր այնտեղ եք, չէ, մի րոպե լսեք ելույթ կունենամ, մի խանգարեք, այնտեղի նաև խորհրդի անդամ եմ տեղեկություններ ունեմ, եթե ոչ կհերքեք դա, բա այդ անվտանգությունը Հաղթանակ թաղամասի երեխաների համար ձեզ հետաքրքիր չէր, լավ, նախկին եք ասում, այդ 8 տարին հերիք չի, մի նախկինի չափ արդեն կառավարել եք, ամեն իշխանության չափ կառավարել եք, չեք կարողացել այդ հարցը լուծեք, ոչ մանկապարտեզն եք լուծել, ոչ դպրոցն եք լուծել, այդ դպրոցը սիրելի Հաղթանակ թաղամասի բնակիչներ, այդ դպրոցը կամ պետք է վերակառուցվի կրթական միջավայր ստեղծվի երեխաների համար Հաղթանակ թաղամասի կամ պետք է քանդվի եւ Այսինքն դպրոցի պատկանում է դպրոցին այդ տարածքը եւ կամ պետք է քանդվի եւ կանաչ տարածք դարձվի դպրոցի համար, բայց ավելի շատ ցանկանում են բնակիչները, որ այնտեղ օրինակ Թումոյի նման կամ մշակութային ինչ-որ կենտրոն ստեղծվի, որը հնարավոր է։ Պարոն Բարխուդարյան, ստերից, որ խոսում եք, մեկ քայլ հետ գնացեք եւ կողք գնացեք, ստերի թագավորությունը քաղաքացիական պայմանագիրն է եւ ես ոչ մի շահ չունեի ստելու, հետեւաբար մի քիչ պարկեշտ արտահայտվեք։